ծեծ արեմդյան հայաստանի pedagogan հերուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով արեմդյան հայաստանի ուրբայ քերմուշե գեղեցին գրգին թալանաձեն պուտինն ու մակրոնը քննարկաձեն արցախի խնդիրը Թուրքիա այդ բանակցություններուն հայաստանը պետք է բահբանե գարմիրքի ձերը արեմդյան հայաստանի յոզղաթի դոները ինչ խնդիրներ ունի գաջարքի դագան գետրոնը արցախի կարինդագի սուրբ աստվածածին եկեղեցին ենթարկվի վանդալիզմի Արեմդյան Հայաստանի Ուրվանահանքի Հալիլի եկավարի Քերմուշ թաղամասին մեջ գտնվող հայկական Քերմուշ եկեղեցին գառուցված 19-րդ դարին մնացած է փախտիկը մահաձուկին այն այժմ քանցախույզներու թիրախին է պատմական եկեղեցին գհիացնի իր խորհրդավոր գառուցվածքով եւ քունեղ ջարդարապետությամբ ագնհայտ ավերածություններուն թիմագայած եւ 21-րդ դարի թերգանքուն մնացած եկեղեցի վերականգնման համար դրված խոստումները օդի մեջ մնացած են Թեև գայացած որոշումներ են դարիներ անցած է, սակայն եկեղեցին բահբանելու կամ վերականգնելու ուղղությամբ աշխատանքներ չեն կատարված։ Եկեղեցին, որը թալանված է 1915 թվականին հայերութեմ իրականացված ցեղասպանութենեն ետ այժմ կանց որոնողներու թիրախին է։ Պատմական աշխարհչանին ոչ միայն այս եկեղեցին, այլ եւ քերեզմանները կանթած են, ավիրած են թբրոցները, իսկ բնակավայրերը հողի հավասարացուցած են։ Գյուղի շրջակայքի Սուրբ Հովաննես, Սուրբ Թադեոս, Սուրբ Հակոբ եւ Սուրբ Մինաս վանքեր են միայն մնացորդներ մնացած են։ Ռուսաստանն ու Ֆրանսիան հաստատած են ԵԱՀԿ Մինսկի խումբի համանախագահներու աշխատանքի կարևորությունը Արցախի հիմնախնդիրը լուծելու հարցին։ Այս մասին հայտարարած է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ֆրանսիացի քորձընկեր Էմանուել Մակրոնի հետ փանակցություններեն ետք։ Արցախի շուրջ ստեղծված իրավիճակը քննարկելու ժամանակ ընդգծած են ռուս խաղաղապահներու թերական թերը, որոնք ապահովված են հրաթաթարի ռեժիմի բաբանումը եւ գոգնեն մարդկանց վերաթարնալ խաղաղ կյանքի։ Մենք հաստատած ենք ԵԱՀԿ Մինսկի խումբի համանախագահներու կարևորությունը, այդ թվին տարածաշրջանին հումանիտար, սոցիալ-տնտեսական խնդիրներու լուծման հարցին, ասաց Ռուսաստանի Դաշնության նախագահը, հանդիպման արդյունքները ամփոփելով։ Մակրոնը ներկայացուցած է Եվրախորհրդի նախագահ Շարլ Միշելի Հայաստանի եւ Ադրբեջանի առաջնորդներ Նիկոլ Փաշինյան եւ Իլհամ Ալիևի հետ վերջերս կայացած դեսակոնֆերանսի արդյունքները։ Թուրքիայի շարունակվող բանակցությունները կորձընթացին Հայաստանը պետք է խիստորեն բահբանե իր գարմիրքի ձերը եւ ոչ մեկ բարակային անոնք չանցնի։ Այդպիսի գարձիկ հայտնած է Հայաստանի Գիտության ազգային ակադեմիայի ակադեմիկոս Թուրքակեզ Ռուբեն Սաֆրաստյանը։ Հայերութեմ իրակորձված ցեղասպանությունը, անոր ճանաչումը, Արցախյան հիմնախնդիրը, Գարսի պայմանագիրը, այս բոլոր հարցերը ու խնդիրները ամուր թելերով կապված են հայ ժողովրդի ինքնության հետ։ Ընդ որում, ինչպես Հայաստանի եւ Արցախի, այնպես էլ Արեմդյան Հայաստանի մեջ, այս լույսի ներքո անհրաժեշտ կհամարեն փառակցություններու ընթացքին, ի թիվս այլ հարցերու, հաշվի առնելով նաեւ դարակիր մեր հայրենագիտներու շահերը։ Գգարձեմ, որ պատճերը լար, որ մեր իշխանությունները անոնց հետ քննարկեին Թուրքիո հետ փանակցային գործընթացի ընթացքը նշած է ան։ Շուշիի հրճակագիրի վավերացումը ըստ էության օրինականություն գահաղորդե Անկարայի գոմե Հայաստանի ուղությամբ երկայլերու արդեն իսկ արգա համացայնեցմանը Բաքուի հետ։ Այսպիսով, մեր փանակցողները պետք է հաշվի առնեն, որ ի թեմս Թուրքիայի իրենք կորձունին նաև Ադրբեջանի հետ։ Այսպես թե այնպես թուրքերն ու ադրբեջանցիները չեն հրաժարվիր Արցախը Ադրբեջանի գազմին մեջ տեսնելու համատեղ նպատակ են և բոլոր ուժերով կփորձեն հասնել անոր, ինչը անընդունելի է մեզի համար։ Այդ լույսի ներքո անցամբ ես Հայաստանի համար առանձնապես հերանգարներ չեմ տեսնել Թուրքիո հետ հարաբերություններ կարգավորելու ընթացիկ գործընթացին ամփոփածես Սաֆրաստյանը։ Թուրքիա եւ Ադրբեջանի իշխանությունները իրենց 2021 թվականի Շուշիի հրճակագիրով կցանկանային փոխարինել Արեմդյան Հայաստանի ազգային խորհրդի 2004 թվականի դեկտեմբերի 17-ի Շուշիի հրճակագիրը։ Յոզղատի տարածքի հայությունը մեծապես կկարևոր է հայկական ավանդական դոներն ու միշտ մեծ շուկով կնշի անոնց մեջ յուրաքանչյուրը։ Այդ դոներն ու ձիսակատարությունները հաճախ յուրօրինակ բեմականացումներ են, որոնք իրենց արդակին ցևին մեջ կրնան դարբերիլ ըստ քյուղին, քաղաքին կամ քավարագին աշխարհակրական թիրքին։ Ամբողջական հոտվածը հասանելի է այս կայքին մեջ։ Բռնազավթված Շուշիի մեջ կորցնցնելով գաջարքի դագան կենտրոնի 14 տարիներու ընթացքին հավաքված ու քիդագանորեն մշակված պատմական նշանակության նյութերն ու վավերագրերը, քրատարանային ու քրասենյակային ամբողջ գույքը անոնց բագասը լրացնելու համար առաջնահերթություն դարձած են գաջարքի դագան կենտրոնի գայքի գդարելակորձումն ու ընդլայնումը, ինչու Արցախի մասին ամբողջ տեղեկատվությունը ուսումնասիրողներուն գնցերն է ֆոնդը մաչերի դարձնելու հնարավորություն։ Այս մասին ասաց է գաջարքի դագան կենտրոն հասարակական գազմագերբության նախակա
Դոցենտ Մհեր Հարությունյանը անդրադառնալով գազմագերբության 2021 թվականի կորդունեությանը, ինչպես նշած է Հարությունյանը, հրադարագության նախապատրաստված է եւ գրթության, քիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության աջակցությամբ դպագրված է 2020 թվականի հուլիսի 15-16-ը Շուշիի մեջ գազմագերբված Շուշիի հայ-ազգապնակչության ցեղասպանության 100-րդ տարելիցին նվիրված միջազգային Արցանց գիտաժողովի նյութերու ժողովածուն, որը նոր փաստերով ու հիմնավորումներով կբացահայտի Ադրբեջանի ցեղասպանական քաղաքականությունը եւ Շուշիի մեջ ու այլ հայկական բնակավայրերուն մեջ ադրբեջանցիներու հանցագործություններու փաստերը։ 2021 թվականի մարտ ամսին Ղարաբաղ հոնորանունով օգտատերը իր YouTube-յան ալիքով դեղատրած է դեսանույթ, որտեղ հստակ երևի, որ վանդալիզմի ենթարկված է 44-օրյա պատերազմեն ետք Ադրբեջանի վերահսկողության դագանցած Արցախի Քարինդագի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Այս մասին քրած է Արցախի մշակութային ժառանգության մշտաթի դարգում իրականացնող monumentwatch.org կայքը։ Դեսանույթի մեջ հստակ երևի, որ չարթված ու գիսված է եկեղեցի խորանի Սուրբ Սեղանը, եկեղեցվոն ներսը դակնու վրա եղած է։ Ադրբեջանցի զինվորականները բարձրացած են խորանի վրա անարգելով այն։ Համացային զինվաճակամարտություններու ժամանակ մշակութային արժեքներու պաշտպանության մասին 1954 թվականի Հակայի կոնվենցիայի 4-րդ հոդվածի արգելված է մշակութային ժառանգության հանդեպ վանդալիզմի, քողության, կողոբուդի, յուրացման, թշնամանքի եւ հաշվի հարդարի ցանկացած գործողություն եւ այդպիսի արարքը ըստ 15-րդ հոդվածի որակված է որպես միջազգային հանցագործություն։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։